Ճիշտն ասած, ես ելնեմ մեր աշխատանքներից, թանգարանը իր ստեղծումից ի վեր ինչպես աշխատել է, մենք նույն ձևով շարունակում ենք աշխատել։ Այդ պատվիրակությունների առումով ասեմ, անցյալ տարի եւ արդեն այս տարի երբեք այսքան շատ թվով պատվիրակություններ Ցեղասպանության թանգարան հուշահամալիր չեն այցելել, այսինքն նշանակում է, որ հետաքրքրությունը ոչ միայն կա, այլ այն ավելի ուժեղանում է։ Այդ պատվիրակությունները գալիս են, այսինքն արդեն պետական մարմինների կողմից են իրենց այդ այցերը կազմակերպում, այստեղ թանգարանը ընդամենը դիմավորողի դերում է։ Մեր գործունեությունը որևէ միայն ընդլայնվել է այս տարիների ընթացքում, մեր հատկապես գիտական գործունեությունը շատ ընդլայնվել է, այսպես ասեմ, ես ոչ միայն փոփոխություն չեմ զգում, այլ ավելի հոգածություն թանգարանի մեր գործունեության հանդեպ։